Լոռու մարզի Ձորագետ համայնքն ունի 119 տնտեսություն և 282 բնակիչ։ Համայնքում խնդիրները շատ են։ Չկա դպրոցի շենք, համայնքի միջոցներով վերանորոգվել է նախակրթարանի շենքը, որը ծառայում է որպես դպրոց։ Համայնքում չկա նախակրթարան, Բուշկետ նույնպես։ Համայնքապետ Լյովա Գրիգորյանի խոսքով իրենց գլխավոր խնդիրը ճանապարհների անմխիթար վիճակն է։ Խմելու ջրի ներքին ցանցը նորոգման կարիք ունի։ Ձորագետը գազաֆիկացված է մասնակի։ Չնայած բազմաթիվ խնդիրներին, համայնքապետը լիահույս է, որ դրական տեղաշարժեր կլինեն։ Անի Հարությունյան, մոլորակ։